5 քայլեր են տեղի են ունենալու 5 տարվա ընթացքում, այսինքն մի ազգային ժողովի պրոցեսի, մի ազգային ժողովի 5-ամյա պրոցեսի ժամանակ։ Դա հաշվի առնելով ես ուզում եմ մի նկատառում անել։ Առաջի տարին իշխանության փոփոխության լինելու է այս պրոցեսների պատրաստման տարի։ Երկրորդ տարվանից զգացվելու է լուրջ փոփոխություններ, երրորդ տարվանից մենք առերեսվելու ենք պտուղների հետ։ Լինելու են հարյուրավոր ներդրումային ծրագրերի մշակում, էկոնոմիկայի նախարարությունը ուղղակի ամեն շրջանի համար Հայաստանի ներդրումային ծրագիր է մշակելու եւ ներդրողներ պետական աջակցություն, դրսի ֆինանսավորում համակցությամբ երկիր մտնելու է աննախադեպ քանակի ներդրման միջոց, որը մինչև այս խոսք տվածի պես չի, որ մտնելու է։ Մենք ցույց տվեցինք ճանապարհը, մենք ցույց տվեցինք չինական արտահանման ընկերության 70% ֆինանսավորումը, այսինքն չինական արտահանման ընկերությունը արտոնված վարկ է տրամադրում 70%, 30%-ից 15%-ը մեր պրոյեկտների տրամադրելու է Հայաստանի կառավարությունը, 15%-ը ներդրողը։ Հայաստանի բոլոր ներդրողները, աշխարհի բոլոր ներդրողները հերթ են կանգնելու, որպեսզի 15% ներդրում անելու պարագայում ունենան մեծ տնտեսական միավորներ։ Հայաստանն էլ շահելու է հարկերով։ 5 տարի քայլերի հաջորդականությունը անշարժ գույքի ուղղությամբ, իսկ հարկերի ուղղությամբ առաջի տարում 6 ամսվա կտրվածքով առաջին իսկ բյուջեի պլանավորման ժամանակ փոքր բիզնեսի հարկերը զրոանալու են։